Այազ ջան, մեկ էլ կուզենայի ցույց տայի ոնց условный օրդեր դնեք։ Ուրեմն տեսեք, ես իմ մոտ իմ պոզիցիան փակել եմ դոտի։ Ինչի համար, որովհետև իմ բալանսին էր հասել արդեն գիծը, դրա համար ես ամեն ուռովենից ուռովեն, մակարդակից մակարդակ փակում եմ, բացում եմ։ Ավելի լավ է ես ամեն մակարդակի վրա փակեմ, բացեմ, մի քիչ ավել կոմիսիա տամ, քան թե մակարդակից ես սենց մոմ իջնի իմ գումարը, էլի, օրդերս։ Ուրեմն տեսեք ինչ եմ անում ես այս պահին։ Մնացածը իմ մոտ բաց է, բայց հիմա այս պահին, քանի որ ես մտածում եմ, որ շուկան պետք է իջնի մինչև ստերանք կամ ներքև, չեմ կարող ասեմ որտեղ կարա իջնի, բայց ավելի շատ հավանականություն եմ տալի նրան, որ պետք է իջնի շուկան, որովհետև 3 օր է շուկան բարձրանում է, ըստ հավանականության մի քիչ պիտի կոռեկցիա անի, նոր բարձրանա։ Փակել եմ իմ գործարքը վերևից, հիմա ես ստեղ, իմ մեր մոտ վերև, ստեղ մոտավորապես այստեղից օրդեր եմ դնում, այսինքն գինը ֆիքսում ենք, 4% արդեն իջել է մեր ֆիքսացից, ուրեմն 4, գինը 5, 34, 36, ճիշտ է։ Մտնում ենք մեր տարգովլայի մեջ, ամենաառաջինը, ժողովուրդ, ուրեմն ինչ ենք անում, այս լիմիտնին փոխում ենք условный, թեքեցինք условный, ուրեմն ստեղ մեր մոտ տալիս է триггерный цена, մեկ էլ լիմիտնի ценան։ Триггерный ценան դնում ենք հենց նույն գինն, այսինքն 34, 30, մի րոպե, 36, 34։ Մոտավորապես, էական չի։ Մակարդակի ուղղությամբ կամ մակարդակից վերև։ 5 ամբողջ 34, 36։ Ստեղ լիմիտնին մի քիչ ներքև ենք դնում, 34, 26։ 5-ը մոռացել ենք գրենք, 5 ամբողջ 34, 26։ Մեկ էլ մեր քանակությունը, ինչ քանակության որ ուզում ենք բացվի մեր օրդերը։ Ես տվյալ պահին ուզում եմ, որ բացվի 50 հատով։ Այսինքն 50 հատով մեր օրդերը, օրդերի գինը կլինի 260 դոլար։ Այսինքն մեզանից կտանի մարժան մեր 27 դոլար է ուզում, 260 դոլարի էլ օրդերի գինն ա լինելու։ Վերջ, սխմում ենք купить, подтвердить, վերջ։ Մեր մոտ օրդերը դրվավ։ Հիմա էս է մեր օրդերը։ Հենց մեր գինը հասնի այս триггерный գնին, մեր օրդերը կբացվի դեպի վերև։ Այսքանը։